պարզապես քաղաքական գործընթացներում դա կարևորագույն ռեսուրսներից մեկն է հանդիսանում, որը քաղաքական պես կամայն ուժը լինի իշխանություն, թե հանդիմություն, օգտագործվում է երկրի ներսում իր դիրքերը ամրապնդելու համար։ Այս ապրելի ծայր միջև հունիստի ունեցած գործընթացների ժամանակ մենք հստակորեն կայացել երկու մեսիջ ենք տեսել քաղաքական գործընթացների հետ կապված։ Առաջին մայիսի կեսերին, երբ որ բավականին ակտիվ էր արդեն անդիմության գործողությունը Երևանը, մենք լսեցինք ԱՄՆ դեսպանի հարցազրույցի հետ, հետագա նշեց, որ դա ուրիշ տեղի ասել, ուրիշ բանի ասել, թե մի ուրիշ դիրք է ձեր ասել, բայց ամենայնիվ հստակ մեսիջով ուղղվեց, որ մենք պաշտպանում ենք 2018 թվականի իշխանապահության արժեքները և 2021 թվականի իշխանություն, այդպես ներկայացվեց, ինչը կարող են ընկալել որպես այո աջակցություն իշխանությունների, սա մենք։ Երկրորդ, բոլոր այն գործողությունները, ոստիկանության կողմից, հատկապես կառնի բիլետավորների կողմից, որոնք որ իրականացնում են, եթե դրանք տեղում ունենային 2018 թվական դրանց 1%-ը, 2018 թվականից առաջ արումեցյան բազմաթիվ կառույցներ մեծ աղմուկներ բարձրացնելու։ Այս անգամ մենք հատուկ ենք արձագանք ենք լսում, մար լինի Freedom House-ը և այլն, բայց մյուսների դեպքում արձագանք չկան, ավելի ԲԴԽ-ի այս վերջին իրադարձությունը, երբ որ այդպես բավականին ակտուալ է, հնչեղ իրադարձությունները հարց ուղղեց գնահատական ստանալու համար ԱՄՆ դեսպանությանը, ապա պատասխան երբ որ կարդում ենք, տեսնում ենք, որ կարելի է ասենք master class ցույց տալ, թե ինչպես պետք է չպատասխանել հարցին, թվերում է, թե պատասխանելով հարցին։ Սրանք նույնպես մեսիջներ են, այսինքն արումացյան խաղացողները այստեղ իրականում կային։ Եվ մի կողմի դա առնվազն բացահայտ աջակցություն էր գնում, ոչ բացահայտ է, որոշ դեպքեր մարդը նշեցին բացահայտ։ Ինչ վերաբերում է ռուսական կողմին, հա, ընդդեմությունը ռուսական, այսպես ինչպես նշվում են պրոյեկտը և այլն, ապա դրա համար պետք է նայել, թե ռուսական կողմից արձագանքները ինչպիսին են, ապա երբ որ իսկացականքները նույնպես տարբեր գործիքներով է որոշվում, 2018 թվականը, երբ որ դուք նայեք BBC-ի և CNN-ը 24 ժամյա կայացել ռեժիմով, անտեղ լուսաբանում են այստեղ տեղի ունեցած գործընթացներից, դրանք տվյալ երկրների առաջնային հեռուստաընկերություններ են, առաջնակարգ բավականին լսա ունեցող, և այնպես չէ, որ այդ Եվրոնյուզը է տալիս, մի քիչ ավելի քիչ, բայց հիմնական BBC-ի CNN-ը Եվրոնյուզը ձեռի է, բայց միշտ նշեմ, որ այդ երկրեր, մնացած ասենք մի քիչ ավելի փոքր լսարանացողներին չենք ասում, և միշտ իմացեք, որ նման խոշոր հեռուստալրատվական ուրեմն այդ ընկերությունները այնպես չէ, որ 100%-անոց ազատ են արմատյան երկրում, և ինչ ցանկանում են, դա էլ լուսաբանում են աշխի ճառելով իրենց ձերկերների, իրենց իշխանությունների դիրքորոշում, այդպես չէ, այսինքն կար հստակ հրահանգ։ Հիմա երբ որ վերցնում ենք ապրիլ 18-ից, 17-ից և միջև այս հունիսի, միջև որոշելով գործողությունները ռուսական լուսաբանում, ապա դուք տեսնում եք, որ մեկ երկու անգամ ռուսական այդտեղ վեցի հաղորդումներ լուսաբանել, իդեպ շատ դեպքեր ստացվում, որ վեցի լուրերը հաղորդում են, բայց թե լուրը ժամի 5-ին չեն հաղորդում, և հիմնականում դա դնում է Սպուտնիկ բլիջները զարուբեժը դեր, ու Սպուտնիկ Արմենը և Սպուտնիկ բլիջները զարուբեժը դեր, լուսաբանում ու Սպուտնիկ Արմենը չենք ասում է Հայաստանին է, նկատում ենք մի քիչ ավելի Հայաստանից մեկ լսարան Սպուտնիկ բլիջները զարուբեժը, և արմենկաներ, որ որոշակի հաղորդումներ էր տալիս, իհարկե նշանակում է հրապարակ ստացել էր երկրորդ կամ երրորդ էշելոնի լրատվամիջոցներով դա լուսաբանը ոչ մեկը, կենտրոնական լրատվական կենտրոններ չեն լուսաբանում, սա մեկ, և երկրորդ հիշում եք, որ նախկինում երբ որ ինչ-որ գործընթաց էր լինում, Ռուսաստանի հայ համայնքը բավականին մեր դրանց ակնառու ներկայացուցիչները բավականին ակտիվ իրենց դիրքորոշումներն էին հայտնում, տեղումացող գործընթացներին, այս անգամ ակտիվորեն դիրքորոշումներ հայտնում են ռուսական հայրենակիցներն Բագդասարովը, ասենք մենակ է, որ ակտիվ դիրքորոշում էր հայտնում, մնացածները հատուկ են, մեր երկու հոգի Պատասխանատարի Պիրյանյան, ասենք որ բայց այն մասշտաբային ուրեմն աջակցությունը, որը լինում էր նախինում, դա չկար հակաների միջոցով կամ ինչ-որ այլ ակտիվ գործիչների միջոցով, դա չկար, իսկ դա որոշակի մեսիջ է այդ հարցի պատասխան ստանալու համար։
Եվ այստեղ իհարկե համաձայն եմ Պարանկոչյան, որ ինչպես իշխանությունը, այնպես էլ ընդդիմությունը պարտավոր է միջազգային համագործակցության այդ դաշտը բավականին ակտիվ օգտագործել, ինչպես ռուսական ճակատում, այնպես էլ արևմտյան ճակատում, որովհետև շատ դեպքերում, երբ որ անգամ հետաքրքրվում էիք ռուսական լսարանին, թե ինչպես անցնում, հավատացեք շատերը շատ-շատերի մոտ այդ տպավորություն կա, որ սա հերթական սորոսական ինչ-որ մի շարժում էր, որը ասենք ամերիկյան կողմով Հայաստանում Նիկոլ Փաշինյանի դեմ է բերվում։ Այսինքն շատ երկրներում է մտածել, որ ռուսական լսարանը բավականին գերազանց գիտի Հայաստանում գործողությունների մասին, բայց այո, դա դրկողմեից մեկն էր դիմադրության շարժման, որ միջազգային համագործակցությունը, շարժման էությունը չներկայացվեց ինչպես ռուսական լսարանի, այնպես էլ արևմտյան լսարանի, որ նման են իրաջ ոսա իրենց ինչ են ներկայացնում, իհարկե դեսպանությունը ամենից գիտեն, հանդիպում են, քննարկում են, իրենք գիտեն, բայց խնդիրը դեսպանությունների մասին չէ։ Եվ երկրորդ դեր կար բավականին կառույցներ, դեռ կար Եվրոխորհրդի խորհրդանական վերջնական պատգամավորներ, Եվրոպարլամենտի պատգամավորներ, եթե գործադիր իշխանություն ասենք ինչ-որ չափով ստիպված է նրանց ներկայացուցիչները հաշվի առնել իրենց երկրներաճակին շահը, բայց կա նաև այլ ազատ լսը, ասենք արտադրել, որոնց հետ ու կարող է գործողություններ իրականացնել, որպես արկետը դիրքորոշումը ներկայացնել լրատվական դաշտի եւ այլն, որը մոնցորդի հետ կանել հաջորդ տեղի ունեցավ երևի հաջորդ անգամ կլինի, որտեղ դրա համար համապատասխան կառուցներ են պետք, որ այս շարժումը չունենա, ասենք լրատվական ինչ-որ կոմիտե եւ այլն։ Այստեղ մի բան ավելացնեմ, մեկ